Կառավարությունը նախատեսում է Սևանից մինչև 40 միլիոն խորանարդ մետր ջուր բաց թողնել ոռոգման նպատակով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այս օրինագիծն անվանում է իր կառավարության ամենաանցանկալի հարցերից մեկը։ Սևանից ջր արջ իրականացնելու համար կառավարությունում քննարկումներ եղել են, սակայն որոշումն այնուամենայնիվ կայացվել է։ Շատ բուռն քննարկումներ եղան, եւ այդ քննարկումների արդյունքում համենայն դեպս մեզ համար ակնհայտ դարձավ, որ կա որոշակի ռիսկ եւ ռեալ ռիսկ, որ մենք կարող ենք գյուղատնտեսության համար բավականին բարդ եւ փակուղային իրավիճակ ստեղծել, որը մյուս կողմից փակուղային է կառավարության համար կրկնակի մի դեպքում գյուղատնտեսության համար, մյուս դեպքում էլ այն քաղաքական համոզմունքի եւ ընդհանրապես քաղաքացիական համոզմունքի համատեքստում, որ Սևանա լճին չի կարելի վերաբերվել որպես ջրի տարա։ Վարչապետը նաև ընդգծում է, որ ոռոգման համակարգերում լուրջ լուծումներ են հարկավոր, ավելին պետք է հասկանալ, արդյոք իրականում գոյություն ունի ջրային մաֆիա։ Պետք է ոռոգման համակարգում գնանք լրջագույն լուծումների, այդ թվում նաև կազմակերպչական բնույթի լուծումների, որպեսզի հասկանանք, թե ինչքանով է իրականությանը համապատասխանում, ինչպես մամուլում սիրում են շրջանառել Հայաստանի Հանրապետությունում ջրային մաֆիայի գոյությունը, եւ եթե այդպես է, միանշանակ է, որ այդ ջրային մաֆիան, եթե գոյություն ունի, ինքը պետք է շատ արագ կապիտուլացիայի ենթարկվի։ Անկախ օրինագծի ընդունումից կստեղծվի օպերատիվ խումբ, որը մանրամասնորեն կուսումնասիրի իրավիճակը։ Սևանից ջրարկ իրականացվի միայն այն դեպքում, երբ պարզ կդառնա, որ գյուղացու բերքը փչանում է։ Գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանն էլ ընդգծում է, որ նախորդ տարվա համեմատ այս տարի Սևանից ավելի քիչ ջուր բաց կթողնվի։ Ջրային ռեսուրսներն էլ կառավարելու մի քանի ուղղություն է նշում։ Անցյալ տարի ավել է բաց թողնվել 100 միլիոն խորանարդ մետր, հիմա խոսում ենք մինչև 40 միլիոնի մասին։ Ջրի պահանջարկը գնալով միշտ մեծանում է, առաջարկը նվազում է, նաև դա հասկանալով մենք հնարավորում ենք փոխներոստեմ քնտրոնցալիոն են կաթիլային ոռոգման համակարգի ներդրման ուղղությամբ, քննարկում ենք տոկոսադրույքի սուբսիդավորումից կապիտալի սուբսիդավորման հնարավորության դիտարկում։ Բնապահպանները սակայն ահազանգում են, եթե կառավարությունը շարունակի ոռոգման նպատակով Սևանից ջուր բաց թողնել, ապա մի քանի տարի անց Սևանը կվերածվի ճահճի։ Կես վերջի 5 տարվա ընթացքում մենք 3 անգամ ոչ շատ բաց իջեցրել ենք, եւ այդ տատանումները լճի համար նույնպես շատ վտանգավոր են։ Արդյունքում, եթե այսպես շարունակենք, Աստված մի առասե, մենք լճի փոխարեն ճահիճ կունենանք։ Դա նշանակում է ոչ ոռոգման համար, ոչ ռեկրեացիա, ոչ մի բանի համար դու լիճը օգտագործել չես կարող։ Մեն կարող ես գալ նայել գնալ։ Ուսումնասիրությունները պարզել են, որ Սևանա լիճն արձագանքում է ջրի մակարդակի բարձրացման ու իջեցմանը, երբ բարձրանում է ջրի մակարդակը 1 տարի անց, ջրի որակը բարձրանում է, երբ իջնում է, որակն էապես ընկնում է։ Ինքնամաքրման գործընթացները, որոնք բնականոն լճի համար սպეციფიկ են, դրանք խաթարվում են, եւ լիճը չի կարողանում այդ ինքնամաքրման գործընթացները իրականացնել։ Թթվածնի քանակը հատակային մասերում գիպոլիմնիոնում ընկնում է, դա եւ ձկների համար շատ վտանգավոր է։ Այ հիմա այդ ջրմուռները կպարկեն հատակին եւ կսկսի դրանց քայքայումը, նեխումը, եւ թթվածնի պարունակությունը, կոնցենտրացիան խիստ կընկնի, եւ դա նույնպես շատ վտանգավոր է լճի համար։ Այս տարի Սևանա լճից արդեն բաց է թողնվել 101 միլիոն 891 հազար խորանարդ մետր ջուր։ 2018 թվականի հուլիսի 25-ի դրությամբ Սևանա լիճը ծովի մակարդակից գտնվել է 1900 մետր 76 սանտիմետր բարձրության վրա, ինչը 6 սանտիմետրով ցածր է նախորդ տարվա նույն օրվա ցուցանիշից։